2017 թվականի Լոռու մարզի մագրոտնտեսական ցուցանիշները հետևյալն են. Մարզի ընդհանուր ֆինանսական առումով մակրոտնտեսական ցուցանիշները եղել է 298 միլիարդ 940 միլիոն դրամ, եթե նախորդ տարվա հետ համեմատենք 103.8% ընդհանուր տեսակարգշիռը հանրապետական ծավալում կազմում է 5.2%, արդյունաբերական արտադրանքի ծավալը 146 միլիարդ 408 միլիոն դրամ, գրեթե նախորդ տարվա նույն ցուցանիշը պահպանվել է 99%, հանրապետական տեսակարգշիռը ծավալում 8.8%, գյուղատնտեսության համախառն արտադրանքի ծավալը 78 միլիարդ 900 միլիոն դրամ, նախորդ տարվա համեմատությամբ մի փոքր աճ են կարձանագրել գյուղատնտեսության առումով 115.8%, չնայած մտավախություն ունեինք, պարոն վարչապետ, որ ցրտահարության հետ կապված և ամառվա երաշտի հետ կապված կարող ենք գյուղ ոլորտում մի փոքր ցուցանիշների առումով բացասական լինի, բայց փառք Աստծո պտուղը կարողացանք պտղի աճի առումով կարողացանք ընդհանուր գյուղատնտեսության այս ոլորտի աճը արձանագրել։ Շինարարության ծավալը 2017 թվականին 17 միլիարդ 785 միլիոն դրամ, նախորդ տարվա 16-ից, եթե համատում ենք, 106% աճ են կարձանագրել, տեսակարգշիռը հանրապետական ծավալում 4.3%, մանրածախ առևտրի շրջանառությունը 37 միլիարդ 635 միլիոն դրամ, ստեղ մի փոքր բացասական աճ կա 94.7%, հանրապետական միջին ծավալում 2.8%, ծառայությունների ծավալը ավելացել է և 16-ի համեմատ 115.5% աճ են կարձանագրել։ Պարոն վարչապետ, ուզում եմ ձեզ ներկայացնել, էլեկտրաէներգիայի արտադրությունն է մեր մոտ նվազե կապված ջրի սակավության հետ և արտադրվել է 2017 թվականին 162.6 միլիոն կիլովատժամ էներգիա, նախորդ տարվա հետ, եթե համեմատում ենք, 77.1%։ Միջին աշխատավարձը մարզում 155.810 դրամ, նախորդ տարվա հետ մի փոքր աճ են կարձանագրել 105.8%, արտաքին ապրանքաշրջանառությունը ընդհանուր 285 միլիարդ 907 միլիոն դրամ, նախորդ տարվա համեմատությամբ աճը կազմել է 162%, տեսակարգշիռը հանրապետական ծավալում 4.5%, արտահանումը, որից արտահանումը 198 միլիարդ 766 միլիոն դրամ, նախորդ տարվա համեմատությամբ 121%, ներմուծումը 87 միլիարդ 140 միլիոն դրամ, նախորդ տարվա համեմատությամբ 116.2%։ 2017-25 թվականների ռազմավարությունը ձեր կողմից արդեն հաստատվել է և մենք 2017 թվականի վերջին սկսեցինք նաև աշխատանքներ իրականացնել 2018 թվականի տարեկան աշխատանքային պլանի վրա, ամբողջությամբ տարեկան աշխատանքային պլանը պատրաստ է և 2018 թվականի գործունեության ծրագիրը նպաստելու է մարզի զարգացման ռազմավարությունով սահմանված նպատակների և գերակայությունների իրականացմանը։